Sparty sme, vôbec je meň, kto umelo spadáva nás. Jednitány da sme zíbo cúťun, aj veľkia sme zíčare. Zíko jarkaj čún, je zoru čún, je pár, kvalit jánu sam men. Եվ եւս խաղուտ հյանս դեր աղաչեն սուկ ընկալգեցո եւ օգորմյա ոչնչուն եւ փար փոր եւ որ փոր եւ օգնի սրփո այժմ եւ միշտ եւ ավիդ հյանս ավիդենից ամեն ծոտերի հոգիս մեր մանջե Արտաց յարքես տերտեր լուր զայնի մոմ Եղիցիա կանչ կոլսելի զայնաղոթից իմոց Ալելույա օրդի Հաղություն ամենեցոն Եվ ընտոք պույտքում Երկյուածությամ լվան